Գյումրու ժողովրդիքների պետական նվագախումբը կատարում է առավոտ լուսոն։ Աղոթքի պես հնչող երաժշտության այս մշակումը կատարել է Անդրանիկ Ներսիսյանը, որի դիրիժորությամբ էլ հնչում է ստեղծագործությունը։ Նվագախմբի հիմնադիր անդամ Անդրանիկ Ներսիսյանի հոբելյանական համերգը վարպետի 65-ամյակին էր նվիրված։ Տարբեր տարիների ստեղծագործություններ, մշակումներ ու գործիքավորումներ, դասականը ժողովրդական հնչողությամբ ներկայացնելու բացառիկ հմտություն, որ Ներսիսյանի առանձնացող մոտեցմանն է բնորոշ։ Նա մեր նվագախմբի ինչպես գործիքավորողն է եւ Հայաստանի Հանրապետության կոմպոզիտորների միության անդամ է եւ ստեղծագործում է մեր նվագախմբի համար լավ գործեր է կրում։ Նա որպես երաժիշտ շատ բազմապովանդակ գործունեություն է ծավալում մեր նվագախմբում, այսինքն նրա ստեղծագործությունները սկսվում են միջնադարից մինչև մեր օրերը։ Կոմպոզիտորական ստեղծագործությունների մեջ դաշնակում է մեր նվագախմբի կազմի համար, ինչպես նաեւ անհատական գործեր է կրում։ Ընտրված լավագույն գործերը մեկ հնչում են կոմպոզիտորի անմիջական ղեկավարությամբ, մեկ ինքը վայելում է աշխատանքի արդյունքը Գյումրու ժողովրդիքների պետական նվագախմբի երաժիշտների ձեռագրային և նույն ժամանակ սրտանց կատարմամբ։ Մտածող է, գիտեք ինչ, իրեն համար չկա տարանջատումներ, իրեն համար կա մտածողություն, ամբողջական մտածողություն, իրա մոտ կա զարգացման պահանջ, ինքը ցանկացած միտք կա տրանսֆորմացիայի ենթարկելու մեծ վարպետ է, անգամ ամենամեծ ողբերգություն ինքը կարողանում է երաժշտական լեզվով այնպես քեզ համոզել, ի վերջո ենթարկել այնպիսի բարձր հաղթական լուսավոր գաղափարների, որ դու ինքդ զարմանաս, իրա ներաշխարը շատ լուսավոր է։ Ստեղծագործելու եմ, քանի կամ ու քանի շնչում եմ։ Կյանքի հիմնական մասը երաժշտությանն ու Գյումրու ժողովրդիկների պետական նվագախմբի նվիրած Անդրանիկ Ներսիսյանն ասում է, իր ստեղծագործելու առանձնահատկություններից է ձևաչափից դուրս գալը, մի բան, որ նոր չէ, բայց Ներսիսյանին հաջողվել է բացառիկություն ապահովել։ Սա իմ աշխատանքն է, հասկանում եք, ես 85 թվից երաժշտություն գրելով եմ ապրում, կարելի ասել իմ փեշակն է, ապրուստի միջոցն է նաև, ոչ միայն իմ գեղարվեստական հոգու զգացմունքի ցանկությունը, նաև իմ աշխատանքն է։ Շնորհակալություն ու շնորհավորանքներ ստեղծագործական լավագույն ժառանգության, նվիրված աշխատանքի ու սիրո համար։ Իսկ շնորհակալության ու երախտիքի լավագույն ձևը բեմից հնչող կատարումներն են եւ այն, որ Ներսիսյանի հեղինակային ստեղծագործություններն ու մշակումները սիրել է հանդիսատեսը։ Տիգրանուի Գուրգինյան, Խան Հովանիսյան, Նաիրա Մկրչյան, այսօր